Laganau, aproveitei esse que sim. Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցյան ունքո, Եկեսյա արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես երկինս և երկրի, ես հաց մեր հանապազոր, դու մեզ այսօր, և թող մեզ վարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այդ պրտյաս մեզի չարեն, ձիքոյ արքայություն և զորություն և պար Քավիդյանս հավիդենից, ամեն։ Իմաստություն, որ Իսուս դուր մեզ իմաստություն, սպանիս որել և խոսել և գործել առաջիկո համենայն ժամ, իչար խորորդոց, իպանից երի գործոց վրգյաս մեզ, և որ միակ ու առառածոց և մեզ պազմամեղացս, ամեն։ Եկեք միասին 31-րդ ծամոսը, որպես աղոտք բարձրացնենք Արասված, որ ու վերնակիրն է վստահություն Աստծո վրա, ով դեր քեզի ապավինեցա, տողամոթով չմնամ հնավ, արդար ես տուն ազատեզիս, ականչը ինձի խոնարեցուր և ութա ազատեզիս, ինձի պաշպան ապաստանարան եղիր, իմ պրկությանս ապաստանը, իմ ապավենս և իմ ամրոցս ես տուն, տուն ինքը ձիս առաջնորդե և պաշպանե, որպեսի կուանունը պարավորվի, ձիս դուրս բեր որոքայթեն, կաղտուկ ինձի թեմ լարված, որոդե տուն ես իմ ապաստանս, ու ձերկերուտ ես կանցնեմ իմ հոգիս, ով դեր ասված ճշմարդության, թուն որ պրգեցիր զիս, թուն գատես անոնք, որոնք սնոդի գուրքեր գվաշտեն, մինչ ես կեզի դիրոջ կստահածեմ, ու սիրովը պիտի ծնձամ և ուրախանամ, որով է դեր թշվարությունս տեսար, ճանցար դարավանքներս, ես զիս թշնամի ձերքը չմատնեցիր, այլ վտանքեն զիս դուրս բերիր, և զիս ոտքի կանգնեցուցիր, և այս վստահությամ նաև եկեք մենք այսօր, անգամը ևս երգենք այն շարականը, որ կվկայ է և կփոխանցե համայն աշխարհին, թե Քրիստոս հարյավ ի մերելոց։ Հովյա Երուսաղեմը հարցրացնենք Արասված և աստուցմեն խնդրենք, որ հարուցյալ պրչին լույսով և հույսովը խնդրենք աստուցմե, որ երաբես պաշպան և օգնական ընլա մեզ մեր յուրականչուրին և իմ ասնավորի պոլոր անոնց, որոնք այսօր այս պահուն նեղության և դժվարության մեջ են, ով երդնավոր այր, փառք ու դանկեզիք ու հայրական սիրուտ և ոգածությանդ համար, Փառքուդան քեզի այն բոլոր փարիկներուն համար ու մանավանդ այն մեծ հրաշքին և այն մեծ բարգևին, որ թուն դվիր ու միածինդ մեր դեր Եպրկիչ Իսուս Քրիստոսը, որուն աշխարհ գալով և անոր բադարակումով մեզ մեր յուրականչուրի մեղքերու կավություն և թողություն շնորեցիր, երբ մեր մեղքերուն համար խաչվեցավ, թաղվեցավ, բայց երրորդ օրը հարություն արավ։ Հարուցյալ պրչի անունով մենք կխնդրենք ես մեր ով երդնավոր հայր, որ հիշես մեզ մեր յուրականչուրը ու մանավանդ մեր ունեցած ծավերն ու տարաբանքները, որդև իվերջով մենք քեզի է, որ կվստայինք, քեզի գաբավինինք, որդև թունես մեր օգնականն ու պաշտպանը։ Այս առիթով մենք աղոտ կբարձրացնենք քեզի, որպեսզի հիշես Արմեն անուն ծարատ, Սարո անուն ծարատ, ինչպես նաև Սոսիան ու նաղախինդ,
Խոաչդ երկարես, բժշկություն շնորես, իմաստություն, զորություն, մխիթարություն, աչդ երկարես եւ զիրենք առաջնորդես, եթե դժվարին պայմաններում մեջ են, նեղության ցավի դարավանքի մեջ են, բժշկություն շնորես իրենց, ումանավանդ կաղոթենք անոնց հոգիներու բրկության համար։ Կաղոթենք նաև այսօրվան սերդողության համար, որպեսզի յուրաքանչյուրիս իմաստությունը դաս, որպեսզի աստվածային իմաստությամբ կարենան կարդալ, հասկնալ, ըմբռնել քո խոսքերդ եւ քո խոսքերդ իբրև լույս եւ ճրագ ունենալու մեր ամենօրյա կյանքին, որպեսզի լուսավորված քալենք այս ճանապարհը մինչև հասնենք իր ավարտին, կարենալ ժառանգելու համար հավիտենական կյանք։ Եվ այսօրվան համար մենք փառք ունենք քեզի եւ կխնդրենք հիշենք նաեւ բոլոր անոնք, որոնք ներկա չեն ֆիզիկապես, բայց ուր որ են, ինչպիսի աշխատանքի մեջ որ են, իրենց եւս դաս այս առիթը, իրենց եւս պատկամես, ինչ որ այսօր պիտի պատկամես մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ մենք միշտ պիտի բարավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Քրիստոս արիավի մերելոց, Քրիստոս արիավի մերելոց, իրոք Քրիստոս արիավի մերելոց, իոր որդնյալը լա հարությունը Քրիստոսի։ Եվ ահավասիկ հիմնական հիմքը եւ խարիսը գտարնա քրիստոնեական հավատքին ու վարդապետության, որուն համար գսե Պողոս Արաքյալ, եթե պեք հարության հույսը չունինք, իզուր է նաեւ մեր հավատքը, իզուր է նաեւ քարոզությունը, ինչքան որ մենք կքարոզենք, եւ խորքի մեջ նաեւ իզուր է մեր այսօրվան սերդողությունը, որտեղ այս բոլորը սիրեններ վերջիվերջո մեզ պիտի հասցնեն եւ մեզ պիտի առաջնորդեն մինչեւ հոն, մինչեւ հարություն։ Ինչ որ այսօր կփորձենք մենք սերդել որպես 5 դագարանի քիրքեր, եթե այսօր մենք կփորձենք սերդել որպես 10 տափանյա պատվիրաններ, այս բոլորին նպատակը ոչ թե պարզապես մեզ գաղապարի մեջ տնելու համար, ոչ թե պարզապես մեզի պատվիրաններ, օրենքներ տալու համար, այլ մեզ թաստիարակելու, մեզ գազմավորելու, մեզ պատրաստելու, որպեսզի կարենանք նաև թիմավորել եւ մասնագից դառնալ, ոչ թե միայն թիմավորել, նաև մասնագից դառնալ Քրիստոսի հարության։ Եվ անոր համար նաև Պողոս Արաքյալը գսե, եւ գսե առաջի բդուղը եղավ Քրիստոս, հարության առաջի բդուղը, որ մեզ ու նաև գսե, իբրև երեխայիկ, որ մեզ ու նաև գսե, մեզ մեր յուրաքանչյուրին հարության այդ սպասումն է, որ պետք է ունենա յուրաքանչյուր հավատացյալ։ Եթե այս սպասումը չունենք, նշանակե ուրեմն պետք է լավ մտածել, ասելու համար թե մենք ինչ բանի գերեւենք։ Եթե չենք հավատար, որ մենք ալ հարություն մի դառնենք, եթե բահմը հավատացինք, որ Քրիստոս հարություն առավ շատ աղեք, պատմությունը մեզ այնպես մը կվգայե, որ գերեզմանը թապուր է, որտև ահավասիկ յուղափեր գանայք կացին, երկու արակյանները կացին եւ մտան գերեզման եւ դեսան իրոք թապուր էր այդ գերեզմանը, իբրև պատմություն մեզի կներկայացվի, բայց այսօր, երբ որ մենք երկենք Քրիստոս հարյավ ի մերելոց, եւ այդ հարությամբ նաեւ եթե ես չեմ պատրաստվիր, ես եթե եկ չունիմ նաև համոզումը, վստահությունը, որ ես ալ հարություն մի դառնեմ, ապա կնշանակե ինչ բան է, որ մենք կդոնենք, ապա ինչ բանի է, որ մենք կհետևինք։ Որտեղ ամբողջ մի բանին այս է, այս ամբողջ ծրագիրը, այս ամբողջ աշխատանքը, որ կկատարվի, կատարվեցավ հին դագարանի մեջ, կատարվեցավ նոր դագարանի մեջ, եւ դագավին կշարունակվի, կատարվի մեր այսօրվա կյանքի մեջ, ուրիշ բան չեն, եթե ոչ Աստծո պատրաստած ծրագրին շարունակականությունը եւ անոր ավարտը։ Բայց որպես այդ բոլորին ասենք, որոշ պատրաստության, այսպես ասած, պայմաններ կան, եւ այդ պատրաստության մեջ եւ այդ պատրաստության համար է, որ Աստված դվավ այս պատվիրանները, եւ մենք փորձեցինք անսող շաբաթներու ընթացքին մեկ առ մեկ ուսումնասիրել, եւ մանավանդ վերջին բաժինը, որ մենք փորձեցինք տեսնել Քրիստոսի հարության դոնեն առաջ, այն հատվածը, որում մեջ կսեր Աստված, այս բոլորը ցեզի դրվեցան, հետևեցեք այս պատվիրաններուն, որպեսի կարենաք ինչն էլ հասնիլ հոնվուր, որ պետք է հասնի։ Երկրորդ, եթե պիտի շինեք զոհասեղան մը, այդ զոհասեղանը շինեցեք, թող որ շինվի հողե, եւ եթե հանկարծ պատահի, որ պիտի շինեք քարե,
այդ քարին ոչ մեկ երկակ չզառնենք եւ այդ երբ փորձեցինք բացատրել որ այդ հողի շինված սեղանը ուրիշ բան չէ եթե ոչ մեր անձերն են մեր մարմիններն են որպես տաճար որում մեջ կբնակի երրորդությունը գսե Բոհոսարակյան եթե հանգարց մտածա որ քարեւի դիշինեմ այդ զոհասեղանը թող որ գսե երկակ չթբի անոր որպես հանգարց այդ քարի շինված սեղանը չվերածվի գուրքի եւ այդ գուրքը չվերածվի գրաբաշտության Որև ամբողջ միտքը եւ նվադակը Աստուծո ինչն է։ Մարդըս հերացնե գրա բաշտուտենե։ Որև մարդ արարածը շատ շուտով գերթայդ հոսանքին։ Մարդ արարածը շատ շուտով իրեն համար գտնե գուրքեր եւ գդարցնե պաշտամունքի արարգա։ Մենք հաջող չենք անդրադառնալ այդ երևույթներում, բայց հաջող ուղագի անուղագիորեն մեր շուրջը մեզ բադող ընդհանրապես միջավայրը մեզ գհրամցնի այնպիսի բաներ երևույթներ որ խորքի մեջ գրնան թարնալ գուրքեր եւ մենք դարվինք հոսանքին որ մեզ կվերածե գրա բաշտության որտեղ վերջիվճի ամբողջ Աստծո ուզածը ինչն է որ մարդ արարածը քիդակցի հասկացողություն ունենա որու հետ ունենալու իր կապը որու հետ ունենալու իր մտերմությունը իր այդ սիրո հարազատությունը եւ ասված ատկի է որ գուզե նաեւ մարդս հերացնե գրա բաշտությունը Որտեղ վերջիվերջո մարդս ազատագրողը այդ գուրքը չէ, որքան ասված ինք։ Եվ եթե բար Աստուծո դրվելի փառքը հանգարց մենք ուրիշի մը չտանք։ Աստծո դրվելի պատիվը հանգարց մենք ուրիշի մը չտանք։ Որտեղ ասված է ես նաև ինչպիսի ասված մնեմ։ Բզախնդիր եմ, նախանցախնդիր եմ, եւ ես չեմ ուզեր երբեք, որ ինձի դրվելի փառք ուրիշի մը տաս։ Եթե հանգարց դվիր, երաշալի ատքե որ գսկուշացնե նաև ասված։ Եվ եթե բար ավասիկ Դասնապանյա պատվիրաններուն նվադակը եւ առաջին այդ էր ես եմ քուտեր աստվածդ եւ ինձ մի ուրիշ աստվածներ չունենաս ինչու որտեւ ես էի որ քեզ ազատեցի ստրգության դունեն եւ մենք փորձեցինք տեսնել այդ ամբողջ մանրամասնության մեջ ստրգության դունը միայն Եգիպտոսը չէր այլ նաեւ քալիք բոլոր երևույթները որ մեզ գստրգացնեին եւ գրնային ստրգացնել հետեւաբար մեզ ազատագրող աստված ինք է ոչ թե այն բուրքը գսե որ ոչ աչք ունի տեսնելու ոչ ականջ ունի լսելու ոչ փերան ունի խոսելու այնտեղ գեցած Եմ մենք ու կանգանոր երկրպագություն կունենք, մենք ու կանգանոր աշտամունք կունենք, բայց գսե անչե որ քեզ ազատագրեց, այլ քեզ ազատագրողը ով է, Գենթանի Աստված ինք։ Եվ երբ որ գսե Գենթանի Աստված, կնշան այն Աստված, որ գխոսի, այն Աստված, որ գլսե, այն Աստված, որ գհարաբերի քեզի հետ։ Շփման մեջ է, հաղորդակցության մեջ է, մտերմության մեջ է, եւ ուրիշ բան առավել եւս սիրող Աստված մնես, սեր է ինք, եւ եթե բար այդ սերն է որ գուզե նաեւ գիսել ինձի եւ քեզի հետ մարդ արարածին հետ։ Եվ այս բոլոր դասապանյա պատվիրանները դեսնելը հետո, եւ մանավանդ դասապանյա պատվիրաններուն նվադակը ինչներ, երեք կետեր ունենք, միշտ հիշենք։ Եվ անոր համար զգուշ լինենք, ոչ մեկ հատված չգդրադենք, չգդրդենք ընդհանուր շրջակայքին, դուրս չբերենք այդպես բացատրություն տալու։ Այս դասապանյա պատվիրաններու, այսպես ած հիմքը ինչը դառնար, այն երեք կետերը՝ ցես, սուրբ ազգ բիդենեմ, քահանայական թակավորություն եւ աստո ժողովուրդ, որը հիմնական նվադակներն էին ասում։ Այս ժողովուրդ հիմա պիտի պատրաստվի 12 ցեղերը կազմված, կազմավորված եւ պիտի դառնան ազգ եւ այս ազգը իբրև ժողովուրդ իբրև մեկ ամբողջություն պիտի դառնա Աստուծո ժողովուրդը եւ իբրև Աստուծո ժողովուրդը պետք է որ այս ժողովուրդ ունենա գոչում ինչ է գոչումը Սուրբ Եղեք որտեղ ցեզ գանչողը Աստված Սուրբ է սրբության գոչումը ինչ որ այս ամսուն ամսու 23-ին Հայաստան աշխարի մեջ դեղի պիտի ունենա ինչը սրբաթասումը Նահատակած այն նահատակներում, որտեղ 1915 թվին նահատակվեցան, եւ այդ սրբաթասումը հետեւաբար ի՞նչն է, ոչ թե միայն այդ խումբինը, որտեղ վերջերջո անոնք ապրեցան երբեք իրենց սրբության ցանկը, հիմա հասած է պահը սրբաթասումի։ Եվ անոր համարալ եկեղեցին ինքը գթավանի գնտունի երկու խումբեր։ Զինվորակյալ եկեղեցի, որոնք այսօր հավատացյալներն են, Եվ հաղթական եկեղեցի, որոնք արդեն իսկ ապրեցան իրենց հավատքի կյանքը, ամբողջացուցին իրենց ընթացքը, բահեցին իրենց հավատքը եւ հիմա կսպասեն արդար բսագին։ Եվ հետեւաբար անոնք եթե ապրեցան իրենց սրբության կյանքը, հիմա եկած է պահը սրբաթասումի։ Հետեւաբար հաջող որով հարց կտան, ինչու պետք է սրբաթասվին, ով պետք է սրբաթասե, ինչ իրավունքով պետք է սրբաթասվին, անկամը որ մգրդված ենք Անգամը որ թրոշ մված ենք, այդ պահում կսկսի մեզի դրվիլ սրբության գոչումը։ Հիմա ինձի կմնա ես ապրիմ այդ սրբության կյանքը, կամ չապրիմ այդ սրբության կյանքը։
Եվ ադոր աման արակյալը բողոս արակյալ ամեն մեկ նամագի սկսվին գսեր ցեզի գուղեմ այս նամագը որու Աստուծո ժողովրդին Սուրբ եկեղեցիին շենքի մասին չի խոսիր արակյալը Գորինթոսի մեջ ապրող հավատացյալներուն Եփեսոսի մեջ ապրող հավատացյալներուն եւ այսօր եթե մեկ բողոս արակյալ մի դիքրե իր նամագը մեզի հավատացյալներուս որոնք ինչ են Աստուծո Սուրբ ժողովուրդը բար ժողովուրդներ էին Բարս անհատներ էինք երբեք հիմա որ գանչվեցանք հիմա գնշանագե պիտի գազմենք այն ժողովուրդը որ Աստուծո սեպական ժողովուրդն է եւ հետաբար պետք է որ լակ Սուրբ ազգ եւ հետաբար մեր ամբողջ ազգը գոչված է սրբության կյանք ապրելու բայց եթե երբեք այսօր չեմ ապրիր այդ սրբության կյանքը հետաբար ես պատրաստ պետք է լամ հաշիվը ստանու որու անոր որ զիս կանչեց սրբության կյանքը ապրելու Եվ դա բար այս է ամբողջ նվադակը։ Որտե մենք հաճախ այնպես մը կգարցենք, որ սրբության մագարտակին ասած մարդիկ միայն անոնք են, որոնք օրացույցի մեջ դեղ կդած է իրենց անունը։ Հապա այն մարդիկը, որոնք իրոք սրբության կյանք ապրած են, բայց իրենց անունը չէ հիշված օրացույցի մեջ, որպես դոնելի սուրբ։ Ուրեմն գնշանանք սրբության կյանք չեն ապրած։ Ընդհակառակը Սրբության կյանք ապրիլը միայն դոնելի համար չէ, այս սրբության կյանք ապրիլը նշանակե գոչումին հավատարիմ ըլլալ, այն գոչումին, որ ասված ինքը տված է յուրաքանչյուրին, որ բուքա մաս կազմելու համար Աստուծո ժողովրդին, Աստուծո մեծ ընտանիքին, որ կգոչվի եկեղեցի։ Եվ այսօր վրա շատ շեշտ լինի չի տրվի, եւ ամիջավես մենք պիտի անցնենք 21-րդ գլուխ Երից գրքի, որ հետաքրական օրեն մեզի պիտի խոսի երևույթի մասին։ Եվ նախքան այդ երևույթին անցնելը, բզդիկ ներածականի բաժին մենք, որ մեզ դու անցնենք նաև հատվածին։ Ընդհանրապես, մենք փորձեցինք տեսնել Դաստափանիա պատվիրանները։ Եվ մանավանդ փորձեցինք այդ Դաստափանիա պատվիրանները այժմ միագանացնել, այսինքն փորձեցինք տեսնել, որ այսօր կարելի է Դաստափանիա պատվիրանները օգտագործել կամ ժամանակավրեպ Այսինքն ժամանակի հետ կապ չունի, ընդհակառակը այսօր 21-րդ տարն է, գիտի ավարտենք, չգիտեմ ինչ, տարբեր ըմբռնումներ կան, այսօրվան ընկերությունը տարբեր է, մտածելակերպը տարբեր է, հետևաբար երբ որ համեմատենք այսօրվան ընկերության հետ, դուքան կարծեք այն եզրակացության, որ Դաստափանիա պատվիրանները շատ ալ աջմիական չեն։ Շատեր կփորձեն առուն մեջ աջմիականությունը տեսնել, շատեր կփորձեն այդ նույն Դաստափանիա պատվիրանները քիչիկ մը մեղմացնել եւ բացճաճեցնել։ Հավա որքան, երբ որ գանտիվինք այնպիսի հատվածներում, որոնք իրոք եթե եպեք ուսումնասիրենք, պիտի հարց տանք, արդյոք այժմիական է այս նյութը կամ ժամանակավրև է, եւ մենք բարձրավես ուսումնասիրենք, որովհետեւ Ելից գիրքն է, որ ուսումնասիրենք, եւ որովհետեւ հատված մնա Ելից գիրքեր, ստիպվացենք այդ հատվածն ուսումնասիրելու։ Եվ այսօրվա նյութը ըստրգության մասին է, ըստրուկ։ Եվ հատվածը գսի այսպես. Անոնց արջև տնելու թադաստանները դասոնք են։ Եթե եպրայցի ձարամը ձախու արնելու ըլլաս, անիկա 6 տարի պիտի ձարա է, եւ 7-րդ տարին պիտի ազատվի։ Ձարա արի, բայց քնեցիր, գնաշարգե ստրուգ է հիմա այդ ձարը։ Եվ մանավանդ ստրգության հետ կապված այդ ձարան կամ ստրուգը եպրայցի ստրուգի մասին է։ Օդարական ստրուգի մասին առայժմ խոսակցություն չկա։ Եմ մենք սկսեցինք հարց տալ։ Մանավանդ երբ որ Դաստափանիա պատվիրանները մենք փորձեցինք տեսնել եւ հարաճիկա գլուխները իմիջիայլոս Դաստափանիա պատվիրաններուն հավելյալ փաստադրություններն են։ Դաստափանիա պատվիրանները Գարչ Թիբուկ դերին ասպեսաց հաստատումներ էին, որ մե հետո հարաճիկա գլուխները հավելյալ փաստադրություններ պիտի տային։ Եմ մենք առաջին հարցումը կհարցնենք. Ինչու արդյոք Դաստափանիա պատվիրաններուն մեջ Ըստրգության մասին խոսք չգար։ Չսվեցավ օրինակ, համար ըստրուկ պետք չէ բահես։ Կամ եթե ըստրուկ պիտի բահես, 6 տարի թողարայի 7-րդ օրը ազատ։ Դաստափանիա պատվիրաններում մեջ չգար։ Եվ ահավսիկ առանցին բաժին մնե, որ մեզի կսկսի խոսելու համար ըստրգության մասին։ Եվ մենք այսօր երբ որ կմտածենք ըստրգության մասին, կսկսենք հարց տալ։ Որքանով այս նյութը, ըստրգություն, բացառությունը եւ հասկացողությունը ընկնումը աշմիական նյութ է։ Չնայած եղած են թարաշրջաններ, որ մարդ առարածը եղած է ըստրուկ։ Եղած են թարաշրջաններ, եթե գավի շատ հերուչ է,
վերջին այս ժամանակներուն ու նույն այս երգիրը ունեցած է ստրուկ եւ եղած է բահը ուր ցերփազատված են այսպես ասած այդ ստրգութենեն եւ այսօր դուք կանգային եզրագացության ասելու համար ուրեմն այսօր ստրգություն չկա եւ կամ եթե կա անցյալի մասշտաբով չկա դա անցյալին ընդհանրապես այսպես վարժ էր ժողովուրդ կամ որոշ դասակարգ ստրգություն հասկացողության բայց այսօր այդ կան չէ ընդհանրապես եւ այդ է նաեւ նպատակը որ որքանով այժմիական է այս նյութը եւ որ մեզի գբացադրե որ 6 տարի պետք է ստրուգը լա քեզի ծառայե 7-րդ տարին պետք է ազատ արձակվի եթե այժմիական չէ դու կան գսելու ուրեմն մեզի հետ շատ կապ չունի այս հատվածը մանավանդ երբ որ եբրայցի ստրուգի մասին է խոսքը գարտամ ինչ ունեմ լավ մեկ անգամ գարտամ փորձեմ որոշ բաներ քաղել եթե պիտի քաղեմ բայց շատ բան չունի էսելիկ ինձ ընդհակառակը ունի էսելիկ որտեվ աստծո խոսքը աստվածաշունչն է եթե աստծո խոսքը եթե գենթանի խոսք է գնշա այսօր ունի ինձի պատկամը փոխանցելիկ այսօր ունի այս միագանությունը բայց պետք է որ բրբդեմ մի քիչ պետք է որ փանամ ցալքերը որպես անոր մեջ տեսնեմ այդ այս միագանությունը Երբ որ այսօր կխոսի ստրկության մասին, մենք կգարցենք, որ ստրուգը միայն այն անձն է, որ ֆիզիկապես քնված է մեկումը կողմը։ Բայց այսօր կմոռնանք, որ նաև մենք, որ գաբրինք այս տարաշրջանը, մենք եւս ստրուգներ ենք։ Մենք ստրուգ ենք։ Մենք ստրուգ ենք ընդհանրապես քաղաքապարախոսության ideologies։ Մենք ընդհանրապես ստրուգներ ենք տրամադիրական կապիտալիստ հասկացողություններով, որոնք մարդիկ մեզ գստրգացնեն։ Բայց որքանով գանտրատարնանք որ այդ երևույթները ստրգությունները չեն գանտրատարնալ։ Ընդհանրապես մենք ստրուկներ ենք մեր գիրքերում, մեր ցանկություններում, որտեղ ստրուկ հասկացողությունը ինչն է, ստրուկը այն է, որ ինքը այլևս սսելիկ մճունի, ինքը այլևս անելիկ մճունի, դեր ինքը ինչ կսե այդ կնեն։ Եվ այսօր մենք որքան գեդերինգ այդ ուղղությամբ։ Այսօր փացեք մեդիան, այսօր փացեք համացանցը, այսօր փացեք ինչ-ինչ երևույթներ, որոնք կփորձեն ինչ ունել, քաղաքապարախոսությունը իրենց ինչ ունել, բարդացնել մարդոց վրա։ Այսօր ընդհանրապես դիտեցեք երկիներու մեջ, որոնք հեղափոխություններ տեղի կունենան, ինչի՞ մարդուն կնեն։ Քաղաքապարախոսության մարդուն կնեն, վիճակի մարդուն կնեն, որոնք ինչ կնեն, ամբողջ ընկերությունը գստրգացնեն։ Բայց մեզի համար ստրուգը նախ առաջին հերթին ամենաթյուրին բացառությունը այն է, որ ստրուգ անձը այն է, որ միգուցե ցնցոդիներով կամ գիսամերկմը եւ մեծ արուսմը քնես ինքը դանը մեջ աշխատելու կամ արդին մեջ աշխատելու կամ քին մեջ աշխատելու։ Բայց այսօր մենք ներդուներու մեջ ստրուգ կրնանք դառնալ։ Մենք այսօր ամբողջ ընկերությամբ տրամադիրական կապիտալիզմ հասկացողությամբ ստրուգը կրնանք դառնալ։ Որքան է տրամը գշայինք Բայց եթե որ այսպես ասած վերի խավը գորոշ է ինչ որ պիտի որոշե, վերի խավը պիտի տասավորե ինչ որ պիտի տասավորե, պիտի ծրագրե ինչ որ պիտի ծրագրե, եւ մենք այդ խոսանքին եւ ֆորգերտանք խորքի մեջ ուրիշ բան չենք, եթե ոչ ստրուգ ենք։ Եվ այդ ստրգությունը սական, եթե որ հավասի աստվածաշունչ մատյանը մեզ գուկա խոսելու, եւ մեզի ներկայացնելու, որ այդ ստրուգ վիճակը հավիտենական ստրգություն չէ, որտե պիտի կապահը 6 տարի պիտի ծառայե եւ 7-րդ տարին պետք է որ ազատ արձակվի։ Ուրեմն սա կնշանակի 6 եւ 7-ի այս տիվերը եթե կան այստեղ եւս, մեզ կհիշեցնեն որ երևույթը ստեղծագործությունը։ Ստեղծագործության պատմության մեջ ինչ կա 6 օր աշխատել 7-րդ օրը հանգիստ դնել։ Դասնապանիա պատվիրաններում մեջ 4-րդ պատվիրանը ո՞րն էր։ 6 օր աշխատիր 7-րդ օրը ինչ օր է։ Դիրոջդ հանկստյան օրն է։ Ուրեմն եթե 6 տարի մի աշխատես 7-րդ տարին պետք է ազատ արձակվես, ուրեմն այդ հանկիստը գնշանակե ազատագրություն։ Բարձ հանկիստի մասին չէ խոսքը, այլ ազատագրումի մասին է խոսքը։ Եվ անոր համար երբ որ Քրիստոսը ասավ ինձ եկեք դուք բոլորդ որպեսի ցես, ինչ ունեմ, հանկստացնեմ, որ գնշանակե ցես ազատագրեմ։ Ինչ վիճակ է ազատագրեմ։ Ստրգութենեն ցես ազատագրեմ։ Եվ ավասիկ այսօր եթե երբեք ինչ-ինչ վիճակներում մեջ եթե նույնիսկ գաբրիկ մենք որպես ստրուկներ, բայց աստվածաշունչը ուղղա մեզի դալու ինչը հույս եւ վստահությունը, որ պիտի կա բահը, երբ որ մենք պիտի ազատագրվենք։ Անոր համարալ հիշենք ուգաս ավետարանիչի 4-րդ գլուխ 16-րդ համար։ Եվ իր սովորության համացան Հիսուս կսե ժողովարանքից։ Իրեն դվին Եսայի մարգարեի գիրքը։ Բացավ այնտեղը ուր գսեր։ Տիրոջ հոգին իմ վրա ասել, որտեղ զիս օձեց,
եւ այս այս բաները անելու համար եւ ավարտին գսե սրդապեկները մխիտարելու հարստահարվածները դուրս գելու բանդարյանները դուրս գելու եւ արաբեն եւս դիրոջ մեծ օրը հայտարարելու եւ կոչեց գիրքը գսե դեպա բաշտոնյային եւ ինչ սա ինչ որ լսեցիք կատարվեցավ եւ ինչպես կատարվեցավ եւ անորոշ զարմացան ներկաները որոնք լսեցին այս խոսքը զարմացան ինչպես կատարվեցավ եւ Դագավիթ նոր գխոսից այս խոսքերը եւ մանավանդ այդ խոսքերն աճեն Եսայի մարգարեի խոսքերն են գրեշա Եսայի մարգարեի խոսքերը չեն աստծո պատկան ներդրված Եսային այս ժամանակներուն համար Քրիստոսի քալուստին եւ Քրիստոսի քալուստով ինչն է որ դերի կունենա ինչ բանի սկսնավորությունն է որ գթրվի եթե ոչ դիրոջ օրվան այսինքն ազատակրումի ուրեմն Քրիստոսով ինչ դերի ունեցավ ազատակրություն Եվ այդ ազատակրությունը ինչ բանով Քրիստոսի հարությամբ եւ ճիշտ այդ երկի ճաշվածը եթե մենք այսօր գթավանին Քրիստոսի հարությունը թավանած կլան ինչը մեր ազատակրությունը ինչ են մեղքի ստրգութենեն որտե նույնիսկ եթե երբեք ես ազատ եմ գգարձեմ նույնիսկ եթե երբեք տրամադիրական չգիտեմ ինչ ինչ հոսանքներու մեջ չեմ գգարձեմ բայց երբ որ մեղքին ստրուգնեմ ավասի գապահը Բիդիկապա եգացեբա որովհետև զիս ազատագրե այդ մեղքի ըստրգութենեն եւ այս ասելով դերը գուզե ինչ սորվեցնել այս ժողովրդին որ մարդիկ իրար ինչ են հավասար այսօր մենք եղած են բայեր այս կամ այդ թերի մեջ եթե գործա դերեր ենք ըստրուգի պես վերաբերված ենք այն մարդոց, որոնք եղած են մեր Պաշտոնյաները։ Եթե Պաշտոնյաներ ենք, մարդիկ մեզ հանդեպ վերաբերված են այնպես, ինչպես որպես ըստրուկ։ Ինչու՞։ Որովհետև այնպես պատահած է, որ ես ծնած եմ աղքատ ընտանիքի մեջ, այդ ծնած է հարուստ ընտանիքի մեջ։ Այդպես մի եղած են, որ ընկերությունները ընկերության մեջի տրվածքը քեզ հարստացած, իսկ աղքատացած։ Եվ ավելիք այս տրվածքով դերը ինչ կուզես սորվեցնել, որ մարդկությունը իրարու նկատմամբ հավասար է։ Եվ անոնավ բողոս սարակյալ կաղադացնում նամագի մեջ կսե, Քրիստոսով չիք խդրություն, ոչ արույի, ոչ էգի, ոչ ազադի, ոչ ալստրուգի, ոչ կերիի, ոչ ալազադի, ոչ դերի, ոչ ծարայի, ոչ հետանոսի, ոչ հրյայի, գրնշայի Քրիստոսով, երբ Քրիստոսի կարուստը եկավ ինչ տալու, ամպոչ հեղաշրջելու ընկերությունը ամբողջ հեղաշրջելու թրվածքը ինչ որ մարդ արարած գաբրի եւ չնայած Դագավիթ այսօր նույն վիճակի մեջ գաբրի մարդ արարածը թեգուզ եկեղեցվող կյանքի մեջ Դագավիթ ինչ գաբրին քասագարգումի վերի վայրումներու մեջ թեգուզ հավատացյալի կյանքի մեջ թեգուզ հավատքի կյանքի մեջ բայց ավասիկ ճիշտ այս էր շեշտավորումը Աստուծո դրված եբրայցի ժողովրդին բայց եբրայցի ժողովուրդը պիտի չսահմանափակվեր այլ պիտի կար ժամանակը որ Քրիստոսով այս պատվիրանը պիտի դառնար ինչ համաշխարհային այս պատվիրանը պիտի դառնար ինչ ամբողջ ժողովրդին ամբողջ ցեղերու համայն մարդկության որովհետև մարդ արարածը հավիտենապես ըստրուկ պետք չէ մնա որովհետև այդ չէ նպատակը Աստուծո ստեղծելով մարդ արարածը եւ հետաքրական օրենք սակայն երբ որ այս հատվածը կգարտան այնպիսի տպավորություն կցկեմ եր վրա որ Աստված գարձեք ինքն է քաչալերովը ըստրուկ վիճակին ասելով որ 6 տարի բահե 7-րդ տարին ազատ արձակել ընդհանրակը դերը Աստվածին գոգտակործե ընկերային թրվածքը գոգտակործե մարդկային թրվածքը հասնելու համար իր նպատակին միգուցե այդ թրվածքը քիչիկ մը երկար է ճանապարհը ամիջապես գդրուկ ճանապարհ չէ որտեղ հաջող կգնանք նաև գդրուկ ծևով մտածել ասելու համար եթե երբեք Աստծո ուզածն է որ մենք հավասարը լանք իրարու ուրեմն ամիջապես թող կդարգի այդ երևույթը մանավանդ իբրե պատվիրան ինչպես տրվեցա մի կողնար եւ վերջ մի շնար եւ վերջ հոսեւս թողոսե ըստրուկ չգա եւ վերջ ընդհանրակը այս ծևով նաև դերը ինչ կուզես սորվեցնել օգտագործելով մարդկային թրվածքը որտեղ արդեն իսկ այդ վիճակի մեջ էին այս ժողովուրդը եւ առավել եւս նույն այս ժողովուրդը հետո ինչ կրնային ունենալ նաեւ իրենք պիտի ունենային ինչ վիճակ հարուստի վիճակ որտեղ չմոռնանք երբ որ իրենք Եգիպտոսից դուրս պիտի գային ինչպես պիտի գային Եգիպտոսից դուրս հարուստ հիմա միցեք ինչպես հարուստ պիտի գային չէ որ դերը պատվիրեց երբ որ դուրս գուկակ Եգիպտոսեն ծեր թրացիներեն արեք ինչը հարստությունը եւ հանգարց կրնա պատահին որ իմ աչքս քիչ մ ավելի փածեր քան քուգդ
Եվ ես ավելին արի քան ցուն, եւ հիմա եղան այնպիսի բահեր, որ ուզեցի նաեւ քեզ ունենալ իբրև ծառա, որպեսզի զիս ծառա ես, որպեսզի նաեւ իր իմ ունեցածքի վրա նաեւ դառնաս ծառան, բայց դեր ահավասի կսկուշացնե, որտեղ նաեւ գրնալալ ընկերային այդ տրվածներու մեջ, թասագարկումներու փոփոխությունը եւ վերիվայրումները զգուշ եղիր, հանգարց մտածեցավ այդպիսին, որ այդ անձը հավի դենաբես ստրուկ չպահես, որտեղ ամբողջ միտքանին ժամանակահատվածը չէ միայն, այլ հասցնելու համար մինչև ավարտին վախճանը, եւ այդ է որ քիչ աճեցվեցավ, եթե եկեք միայն իր նեղ շրջակիցի մեջ առնեք այս բացատրությունը, դարօրինակ կթվի մեզի, հաջող նաեւ ժամանակավրեպ կթվի մեզի, ասենք համար մեզի հետ շատ գործ չունի այս հատվածը, նախ եբրայեցի չենք, երկրորդ ազատ ենք, ստրուկ չենք, ուրեմն այս հատվածը ինչու ուսումնասիրենք, ընդհակառակը այս հատվածը թեկուզ իր այդ նեղ շրջակիցի մեջ, բայց երբ որ ընդհանուր շրջակիցի մեջ կտեսնեմ, ամբողջ աստվածաշունչի լույսի տակ կտեսնեմ, Հաբակուկը ինձ բացատրելու ուսելու համար, թե այս բոլորի նպատակը ավարտն է, թե ինչպես աստված ինքն նաև ունի ինչ իր այդ օրը, ազատակումի օրը, որուն համար այդ հայդարարությունը հրա Քրիստոս ժողովարանի մեջ, ահավասիկ եկած եմ հայդարարելու դիրոջ մեծ օրը։ Եվ այսօր մենք որքանով կսպասենք այդ մեծ օրվան, հաջող ունենանք բահեր, նեղություններ, դժվարություններ, եւ ինչ կսենք հայդարարությունով անուն Տրկի արդայության նման ավարտին, որ կսե, այո, շուտով եկու դեր, որպեսզի մենք ազատվենք, ազատես այլ ես այս վիճակեն, այլևս ի վիճակի չենք դոգալու այս բոլոր նեղություններ մեջ, եկու մեզ ազատե, այլևս զանրացան մեր վրա այս նեղությունները եւ դժվարությունները, եւ դարձած ենք ստրուկներ, եւ ով է մեզ ազատողը, եւ դա բարավասիկ այսօրվան այս հատվածը ուկա մեզի սորվեցնելու եւ սելու, նախ առաջին մարդ եւ մարդ հարաբերությունը, թե ինչպեսի վերաբերում պետք է ունենա իմ նմանիս նկատմամբ, հոգ չէ թե ինչպեսի դասակարգի մեջ ես, հոգ չէ թե ինչպեսի հարստություն թիզած եմ ես, բայց դիմացի անձը իմ նման մարդ արարած է, որը ստեղծված է Աստծո պատկերով եւ նմանությամբ։ Երկրորդ, եթե հանգարց մտածեցա, որ այդ վիճակի մեջ եմ, ինձ ուտա վստահությունը, որ այդ վիճակը շատ երկար պիտի չդվե, 6 տարի եւ 7-րդ տարին ազատ, եւ հիմա պիտի սկսի քաշվել, 6-ը լրացուցինք, 7-ն լրացավ, 17-ին մտանք, այս դերը ստրուգենք, տեսեք այդ սահմանապակ վիճակներում մեջ չէ հարցը, եւ սակայն ընդհակառակը Քրիստոսի հարության ինչ տեղի ունեցավ, ազատակություն, հիմա այսօր մենք որքանով ազատ ենք, այո, միգուցե ֆիզիկապես ստրուկներ գրնան գլալ, այսինչ կամ այնինչ տիրոջ, բայց մեր հոգիները որքանով ազատ են, մեղքի ստրկություն են, ուր այլևս մեղքը չի դիրել մեր վրա, ուր այլևս մահվան սարսափը չկա մեր վրա, այլ ազատագրված ենք, եւ հետաբար տեսեք այս միական գթառնա այսօրվան այս հատվածը մեր այսօրվա կյանքին, եւ կամ դակավին կփորձենք նեղ շրջակիցի մեջ տեսնել, որ այդ խոսքը ընդհանրապես մեզի չէ, որ կվերաբերի, իսկ եթե պատահեցավ գսե, որ այդ ծառան ուզեց մնալ իր դիրոջը տան մեջ, թող որ այդ ծառան երթա դիրոջը հետ, թատարան, թատավորի թիմաց, եւ ականջը ծագե, իբրև նշան, որ այս ծառան այլևս կպատկանի այս դիրոջ, եկավ բահ ազատակումի, ինչ ուզես ազատվի, որտեւ իր տանը մեջ, իր դիրոջը տանը մեջ շատ հանգիստ էր, պապակելի էր, որ հոն մնար, շատ աղեք սիրահոժար, հոժարությամբ է, որ կմնա այնտեղ, ուրեմն կնշանի նաև պետք է, որ նշան մլա իր վրա, որ այդ նշանը ցույց կտա, որ այս ծառան կպատկանի այս ինչին, այս ինչ դիրոջ, ուրեմն ոչ մեկ այլևս չի գնար այդ ծառան առնել, այլևս այդ ծառան առնելը կդառնա հափշտակություն, այլևս այդ ծառան առնելը կդառնա քողություն, արևանքում, որն համարալ, եթե վերադառնանք դաստապանյա պատվիրաններուն, այնտեղ է, որ գարկիլ էր դերը, ոչ մեկ տեսակի ինչը, արևանքում, ուրիշի ունեցվածքի, այսպես ասած, դեր դառնալը, եւ այս բոլորին հետ է, որ 13-րդ համարի մեջ պիտի անդրադառնա սպանության, չնայած որ այդ մասին խոսված էր նախապես, սպանություն միներ շատ կտրուկ ձևով, բայց այստեղ հետաքրականորեն երկու երևույթներու մասին կխոսի, կամ երկու տարբեր տեսակի սպանություններու մասին կխոսի,
առաջին դարբերակը գանխամդացված սպանություն, երկրորդ դարբերակը ոչ գանխամդացված, այսինքն թիդունավոր եւ ոչ թիդունավոր, ծրագրված ոչ ծրագրված. Եթե երբեք էս ծրագրված սպանության մասին է խոսքը, ապա կնշանակի գսի այնտեղ ինչ ներում չկա, որը նաեւ Դաստափանյա պատվիրանները ինչ ասած էին, սպանություն մի ներ. Եվ որովհետև նաև մենք սորված էինք կամ փորձեցինք տեսնել, որ սպանությունը ինչն էր, եթե ոչ կյանք խլել, եւ երբ որ այդ կյանքը իմս չէ, եւ ես իրավունք չունեմ այդ կյանքը խլելու, ուրեմն կնշա իմ արարքս կդառնա աններելի արարք։ Անոր թիմած սակայն կամ մեկ այլ ուրիշ երևույթն է, որ այս հատվածը կանտրադառնա ոչ կանխամդացված սպանություն, այսինքն թիպվածով բադահեցավ այդպիսին, եւ հետաքրականորեն այդպիսի երևույթներուն համար դերը ճշտում մը գնե։ Այդպիսի մարդ կսե, թող որ փախչի, թող որ երթա այս ինչ տեղը, որ ես պիտի ճշտեմ անոր։ Եվ որ մե հետո, երբ որ քաղաքները պիտի թասավորվեին, ամեն մեկ ցեղակում իրեն հատուկ քաղաք մը պիտի ունենար, այդ քաղաքներու մեջ եւս աբաստանարան պիտի ըլլային այսպիսի բարականերու, որ կնշանակե մինչև քահանայապետին մահը, այդ անձը ուր որ է սպանեց ոչ կանխամդացված ձևով, փախուստ տվավ եւ հոն աբաստան կդավ, դիրոց սահմանած դեղի մեջ աբաստան կդավ, որևէ մեկը իրավունք չունի ցերկ զառնելու այդ անձին, մինչև որ մեռնի քահանայապետը եւ անոր դեղ փոխարինվի ուրիշ քահանայապետ մը, եւ այդ քահանայապետը արդոնությունը դա ներում շնորհե այս բարակային այդ անձին։ Եվ հետաքրականորեն կնշանակի այդ աբաստանարանը նաեւ ինչպիսի դեղ մնե, միայն դեղի մի իմաստով չէ, այլ աբաստան գտնել որու մեջ, Աստուծո մեջ։ Իմ աբաստանարանս, իմ աբավենս, իմ պաշտպանությունս թունես, որպեսզի հանգարձ եթե պատահեցավ, եւ ադիկա արիդ պետք է լա ինչ բանի, անցին զղջումի աբաշխարության խոստովանության եւ թարցի։ Ոչ թե բարձրացես սպանեցի շատ արեք, ոչ կանխամդացված, թիպվածով պատահեցավ այդ բոլորը, շատ գներես, այդպեսին ա չէ։ Այլ անձ նաև արիտ պետք է ունենա անդրադարձի զղջումի աբաշխարության, եւ հետեւաբար այդտեղ աբաստանարանը նաև ճշտանոր համար է, որովհետեւ այնտեղ կտե նաև ինչը, Աստծո ողորմությունը, այնտեղ կտե նաև ինչը, Աստծո քութը, եւ այնտեղ նաև սորվի, որ հարաճիգային առավել եւս ըս հուշավորությունը ունենալու։ Այո, պատահեցավ թեպքը առանց մտածելու, առանց ծրագրելու, բայց նաև անդրադառնալու, որ վերջի վերջո կդարվածը նաև ինչ է, սպանություն մներ։ Եվ այս երևույթի մեջ է, որ դերը ահավասիկ կպատրաստե իր ժողովուրդը, որտեղ գային արդեն այսպիսի բարականեր։ Ոչ թե այս բարականեր նոր պիտի ըլլային, այսպիսի բարականեր գային։ Բայց երբ որ դերը այս պատվիրանները կուտա, եւ այդ էր նաեւ պատճառը, որ Բոհոս Արաքյալը գսել, երբ որ օրենքը դրվեցավ, մարդուս մեղավոր ըլլալը հայտնվեցավ։ Նախավես մարդը մեղավոր չեր զգար, եւ որ այսպիսի բաներ կկատարեր։ Եվ երբ որ օրենքը դրվեցավ, մարդուս մեղավորությունը հայտնվեցավ, եւ Բոհոս Արաքյալը գսել, ուրեմն գսել մեղքը, մեղք եղավ, գսել, երբ որ օրենքը դրվեցավ, Կավլիցի, օրենքը դրվեցավ, իբրև լուսավորություն, լուսավորելու իմ ներաշխարս, որ այդ ներաշխարը ուրիշ բան չէր, եթե ոչ խավար։ Եվ հիմա այդ օրենքը եկավ լույս տալու այդ խավար ներաշխարիս, լուսավորելու միտքս, լուսավորելու ճամփաներս, եւ ըստ այն ընկալելու Աստծո կամքի համաձայն։ Եվ եթե երբեք շարնագեք, պիտի տեսնեք հավելյալ ուրիշ մանրամասնություններ, հանգարս կսե, եթե երբեք երկու հոգիներ վիճին, եւ իրենց այդ վիճաբանություն կամ գրիվը կամ երկխոսությունը դառնա իրավես լուրջ վիճաբանության, եւ իրենց այդ վիճաբանությունը դառնա մեկն ու մեկի վնասումին, այնտեղ նաեւ դեղի պիտի ունենա վնասուցադուցում։ Հանգարս պատահեցավ, որ իրենց այդ վեճը զարդվեցավ հողի գնոջ, եւ այդ հողի գնոջ զավակն է, որ վիժեց, գործընծուց, այդ կորինթիմաց ինչն է, որ դեղի միտունա փող հադուցում, եւ ընդհանրապես ամիջապես կասնի հատվածին, որն համարալ հաջող այդ հատվածը օգտագործված, շահագործված, տարբեր դեպքերով բացադրված, որում բացադրություններ ագրայի թեմ ագրա, աչքի թեմ աչք, անցի թեմ անց, ցերկի թեմ ցերկ, ոտքի թեմ ոտք։ Եվ այս բոլորը հաջող մարդիկ այնպես բացադրած են, որ դες ինչպիսի վիճակներ կամ վճիրները, որ կուտա Աստվածաշունչը։ Առաջին հերթին այս վճիրները մարդի ինքը չէր, որ պիտի ճշտեր, այսինքն ով որ կատարեց, որու վրա որ կատարվեցավ, իրենք չէ, որ պիտի լուծեն այս հարցը, այլ պիտի երթան
թադարան, թադավորն է, որ պետք է լուծի այս հարցը։ Երկրորդ, թադավորը ով է։ Թադավորը պետք է որ Աստծո ներգայացուցիչը։ Երրորդ, այս տրված հաստատումները կամ պատվերները, որպեսզի նաև զերծ լան, որպեսզի նաև հերու լան, ինչ է, վրեժ խնդրութեն է։ Բայց դերը պիտես է, իմս է վրեժ խնդրությունը։ Եվ երրորդ, որպեսզի նաև հադուցումը, եթե պիտի լա, այդ հադուցումը արդարացի լա, եւ առավել եւս, որպեսզի իրենք քիդակցին, ինչպիսի արարտներու մեջ են։ Չնայած այսօր, եւ որ մենք ուսումնասիրենք թադարանները, որոշ թադարաններ գեհեդեվին այս սկզբունքներում, որոշ թադարաններ եւ իմաստավոր եթե մենք քրիստոնյա թադարանները, քիչ մնալ մեղմացուցած են այս վճիրները։ Այս եթե մեկը աչքս հանեց, լավ գսի աչքի դեմ որոշ գումար մտուր, վերջացուր հարց։ Եթե չգնեմ այսինչ ցերկս կոտրեց, հիմա ու իր ցերկը չի կոտրեն, գումարը պիտի դա, վնասուց հատուցումը պիտի դա։ Որ գնշագե, այսպես ասած մեղմացուցած են վճիրը, անցյալի տրված վճիրը մեղմ եղած է առավել եւս, կան անցյալի տրվածքը։ Բայց անցյալի տրվածքի մեջ ամբողջ միտքմանին Աստծո ուզած հետևյալն է, որ իր ժողովուրդն է եթե կպատրաստվի, եւ ընդհանրապես իր ժողովուրդով պատրաստվի մյուս ժողովուրդները։ Եվ այս էր ամբողջ միտքմանին, քեզ ընդրեցի գսե, որպեսի ժողովուրդներու մեջ ինչ դառնաս, լույս։ Քեզ ընդրեցի, որպեսի ժողովուրդներու մեջ ներգայացուցիչ դառնաս ինձ, որպես նաև մյուսներու սորվեցնես։ Միայն քեզի չբահես, միայն քուդ չէ այս դրված շնորհքը։ Այնպես ինչպես Քրիստոս պիտի օգտագործի օրինակը, եթե լույս ունիս, այդ լույսը կրվանի տակ, անգոյնի տակ չեն դնել, այդ լույսը բարձր կբռնեն, որպեսզի լուսավորես, լուսավորվիս։ Եվ հետաքրականը ուրեմն ինչու լույսի գարիք ունիս, որտեղ խավար ես կնշանակի։ Եվ եթե լույս ունիս, եւ այդ լույսը եթե բեր Քրիստոսն է, այդ Քրիստոսը եթե ունի, այդ Քրիստոսը ինձի համար չէ մի։ Այդ Քրիստոսը մեզի համար չէ մի։ Այլ այդ Քրիստոսը նաև ուրիշներուն եւս փոխանցել։ Եվ այդ էր նաև թերագադարությունը այդ ժողովրդին։ Եվ որ Աստված ընդրեց իրեն, իբրև Աստծո սեպական ժողովուրդ, Աստծո ընդրյա ժողովուրդ, որ նա նաև այդ հպարտություն ունի, մենք Աստծո ընդրյա ժողովուրդ ենք, այո, շատ աղեք, բայց նաև ունի գոչումը։ Եվ ի՞նչն է գոչումը։ Աստծո տված պատվերը նաև փոխանցելու ուրիշին, եթե Աստված ցեզից սորվեցուց վրեժխնդիր չլալ, նաև մյուս ժողովուրդներուն սորվեցնելու վրեժխնդիր չլալ։ Եվ այսօրվան թրվածքը ի՞նչ է, որ մեջ ագաբրին մենք այսօր։ Այսօր ի՞նչ է, որ դերի գունենա միջին արևելքի մեջ։ Եվ ի՞նչն է պատճառը այդ բոլորին՝ վրեժխնդրություն, ողագալություն, թշնամություն։ Ինչու՞։ Որտե՞ղ Քրիստոսի ներգայության պակաս։ Սասված ճանչնալու պակաս։ Եվ ամսիկ այս վիճակի մեջ է, երբ որ դերը կգանչի, եւ իրենց գտա այս պատվերները, այնպես մը կթվի իբրև առաջին արդարություն, երբ որ կգարթանք, աչքի դեմ աչք, ագրայի դեմ ագրա, դες ինչ խիստ է ոճը, կամ ինչ խիստ է վճիրը, ընդհակառակը Աստծո ամբողջ ուզածը ի՞նչն էր, որ իր ժողովուրդը հերու մնա, վրեժ խնդրութեն է, իր ժողովուրդը հերու մնա, ինչ է, չարեն եւ չարիքեն։ Եվ հետեւաբար նաեւ քիդակցությունը տալու, և զգուշավորությունը տալու։ Եթե հանկարծ մտածեցի, որ ես ուրիշի մը աչքը պիտի հանեմ, իմ մտի ունենամ, որ պատրաստ լինեմ նաև իմ աչքս տալու, հանելու, որպեսզի նաև վճիրը արդարացի լինի։ Հանկարծ չլաթե հարվածին, արարքին թիմած պատիժը մեղմ կամ ավելին լինի։ Եվ անոր համարալ որու գտիմեմ արդար թադավորին։ Որպես հանգար չլա, թե իմ արարքներս իբրև վրեժ խնդրություն, ավելինը լան, եւ այս անգամ իբրև հատուցում դարձելով ինձի համար լա մեղք, ինձի համար լա պատիժ։ Որտեւ ես չեմ գիտեր ճիշտ չափը։ Եվ այդ է, որ խորքի մեջ ասված ինչ կուտա, խորքի մեջ չափ է, որ կուտա։ Որպեսզի հանգար չլա, թե մարդ արարածը, որտեղ նաև ինք թերի է, ինք կատարյալը չէ, այդ չափերու մեջ, վճիրը տալու չափերու մեջ գնա խախտի,
եւ արդար չլար իր հատուցումը եւ ինչպես որ այսօր գտեսնենք մենք այսօր երբ որ դատարաններ վճիր գտան որքանով այդ վճիրները արդարացին եւ որ այսօր դատարաններ հատուցում գտան որքանով այդ հատուցումները արդարացին երբեք եւ ադորամարալ ինչ պիտի ծեր փանաստերծը ինչ պիտի ծեր օ մարդկային արդարություն թկնեմ կոճակտին որը ճունիս արդար դատարան չէ որը դու մղված ես այնպիսի շահերը, այնպիսի ծրակիները, որոնք կնաս անտեսել արդարը, որոնք կնաս նաև ինչն են, արիտ 10 մեղավորին, եւ ճիշտ այդ է նաև երբ որ մենք անդրադարձանք 10-նապանյա պատգրաններում մեջ նկատի ունենալով ավազակը Քրիստոսի գողքին հետ խաչված խաչագիծը ինչ ասվեցավ այնտեղ ըստ մարդկային թադարանին այդ մարդկա արժանի էր ինչի խաչվելու Աստ Աստուծո թադարանին սակայն երբ որ եկավ արիտը զղջումի աբաշխարության խոստովանության դերը ինչ հրավ Քրիստոս ինչ հրավ այսօր ցուն ինձի հետ էս տրախտի մեջ սանգը նշանակե դեսեք մարդկային արտարություն գոչված մարդկային թադարան գոչված ինչ որ հիմք էր եւ հիմք ծառայեց աստվածուջի կողմէ դրված պատվիրանները բայց նաեւ չբահեց նույն այդ սկզբունքները օգտագործեց իբրև երևույթ բայց չբահեց այդ սկզբունքը չդարձավ ճշմարիտ ներգայացուցիչ Աստուծո երկրի վրա։ Եվ այդ էր նաև բարդականությունը թեր եւ թերակատարությունը թադավորին, թակավորին, քահանայապետին։ Դուն ով ես Աստուծո ներգայացուցիչն ես։ Իբրև թադավոր ով ես, զասված է որ կներգայացնես երկրի վրա։ Եվ Աստծո դված պատվիրանները, թադարանները, թադաստանները, վճիրները ըստ այնը ներգայացնելու։ Եվ եթե գիշեք, ինչ ասա Մովսեսին։ Ինչպիսի մարդիկ ընդրեք ես համար։ Անաչար, աչարություն չնո, կնշանակե գոմ մի բռնել, գոմնագից մի ըլլար։ Որտեւ Աստված ինքն այն ինչ է, անաչար, գոմնացություն չունի։ Եվ ի վերջո սակայն եթե մենք Աստծո արդար դատաստանի մի ծկենք այս անգամ ով գրնա փրկվի ոչ ոք Դավիթը գսե ով է այն մարդը որ Աստծո առջև արդար է չկա չկա արդար մարդ մեկ իսկ ոքի չկա որոնա գսե մեղքի տակ է հետևաբար ես ինչպես կգնամ քեզ թատել երբ որ ես մեղավոր եմ երբ որ ես մեղքի մեջ եմ եւ ինչպիսի արդար դատաստանով ուտադը տեսնեմ Եվ ադոր համարալ ներսես շնալի այրավետը գսել, արդարության մի թատեր կտության պտ կավե մեր մեղկերը։ Եվ այսօրը գաբրինք այդ վիճատեր, այսօրը գլսենք, կտեսնենք պատերազներ, պատերազներու ծայներ, պատերազներու նուրեր, գլսենք ինչպիսի ոչիներ ու կործվի։ Եվ գաղաղագենք այնպես ինչպես հայտություն ովանու քրքի մեջ այդ հոգիները գսես զոհասեղանին դակ գաղաղագեին, մինչև երբ մինչև երբ մեր թադը պիտի տեսնես ո՞վ մեր թադը պիտի տեսնի եթե երբեք դու զորավորն ես ես դգար ենշագեր միշտ հաղթողը պետք է լաս ո՞վ ինձ սպեվը պիտի պաշտպանի ո՞վ ինձ դեր պիտի կապի եւ ասիք ճիշտ այդ է որ ազվաշուն չուկա մեզի դալու հույսը եւ վստահություն դա այսպիսի վիճակներում մեջ է եւ անոր Քրիստոս ճիշտ այդ հատվածն է որ դարտած այսօր գադարվեցավ ինչ որ լսեցիք դուք եւ ինչն է որ գադարվեցավ դիրոջ մեծ օրը այդ մեծ օրվան հայտարարությունը որ ուրիշ բան չէ թե ոչ ազատակություն եւ հիմա մենք Դավիթ այդ վիճակի մեջ ենք երբ պիտի ազատագրվենք ինչեւ երբ եւ ոսարակյալը գեղեցիկ կերպով կներգայացնել գսե այնպես ինչպես ամբողջ փնությունը նաեւ մենք երգունքի մեջ ենք գսե ցավ եւ երգունք ցավը կնշանակի բարձ ցավի մասին չի խոսում երգունքի ցավ որ գսե ծննդաբերության ցավ եւ ինչպես որ գսե հղիգինը այդ ծննդաբերության ցավերու մեջ է ցավ է կտարավի բայց սպասում ունի նոր կյանքի ծննդաբերության հույսի հանց ընկան այդ բոլոր տարաբանկներությունը որ գիտե որ նոր կյանք ունե որ պիտի ծնի եւ արաքյալը գսե մենք նույն այս ցավի մեջ ենք երբունքի ցավ կտարավինք կհալածվինք կնախատվինք կսպանվինք եւ մեզ գսե սպանտանոց կտանի ոչխարի վես ով է հարցնող հայր դարիներ են անցած այսօր նույնը կպատահի
ով է խոսողը եւ որ 100 տարի առաջ չխոսեցան այսօր էլ չեն խոսի ինչու չեն խոսի որովհետեւ իրենց շահերը չի ներեր խոսի որովհետեւ հիմա առաջ ուժը իրենց ցերկն է բայց մինչեւ երբ մինչեւ երբ հոսեմ որ հաջող նաեւ մարդը գտնվզի այս վիճակի մեջ հաջող նաեւ մարդը գփորփոքի այս կացությանց մեջ եւ ինչու չէ նաեւ երբ որ այդ հույսը եւ վստահությունը չունի աստծո վրա դրած նաեւ գրնա հուսահատի նաև գրնա դեղի տալ այն մեզ ինչպես որ բարական էր աշակերտներուն հուսահատեցան բահմը դեղի տվին որտեղ այն վարդապետը որ իրենց հետն էր գքարոզեր գպժշկեր գհրաշակործեր չգա այլևս եւ իրենց աչքին առաջ խաչեցին իրենց աչքի առաջ թաղեցին եւ առավել եւս քերեզմանի մուտքին պահակներ ալտրին որպես հանկարծ չլա թե իր գունով քան եւ կողնան ծիագը եւ սակայն ահավասի երրորդ օրը հարություն արավ Եթե չունիմ այս հույսը, հապա ինչ բանի վրա դրած եմ հույսս։ Աշխարհիկային պետություններուն եւ գազմագերություններուն, որոնք ինչ-ինչ հաշիվներով գմղվին, խոսին կամ չխոսին, հայտարարեն կամ չհայտարարեն։ Այսպես որ ես ունիմ վստահությունը, ապաստան, ապավենը, ապաստան արանը թունես, որտեղ թունդեսար իմ դարաբանքս։ Տունդեսար ինձ ցավս նեղությունս եւ ես քեզին իան է որ կապավին եմ եւ դաբար նայ մեր ապաստանը մեր ապավենը ով է յուրականչուրին նման այդ հարցունին պատասխանալու բայց իբրև եկեղեցի մենք գիտենք որ մեր ապաստանը մեր ապավենը դեր Հիսուս Քրիստոսը ինքն է ավտենք Բաբան ամենայնի Քրիստոս աչքով ովանիլից իրեր ամեր իտվե եվ գիշերի ես նիկտան կնարի ճանվար ինչ է եվ արդեն ինչ է եվ սասատեսում որ միակվար հածոց ես մազմանված